չի հասկացա։ Ինչի կարելի որսը չեմ ուզում։ Լավ չի։ Աղջիկ ջանն ես մեկին ջարի, որ քեզ համար համ տուն առնի, համ մեքենա առնի, համ քեզ լավ պահի։ Օգտվի ջահելությունից, թե չէ իմ օրը կընկնես։ Փողդ վերցրեցիր, դե հիմա գնա։ Գնա ու մոռացի այստեղը, միս տիպի, որ ես իմ տունը փոխեմ։ Ես քո մայրն եմ ու քեզ պահել եմ ամբողջ կյանքում։ Ես իմ անունն եմ, դու պարտավոր ես ինձ պահես։ Ես ոչ մի բանով քեզ պարտավոր չեմ, գնա։ Որ ուզենաս, դրանից լավ կունենաս։ Մի քանի ամիս անց։ Բայց տխուր ես, ինչ որ բան է եղել Մերի։ Հաստատ։ Լավ, երբ որ գամ քեզ ամուր կգրկեմ, բոլոր տխրությունը կանցնի։ Ես քեզ շատ եմ սիրում։ Մամ, այդ էլի այդ աղջկա հետ ես խոսում, այդ Մերի։ Քո համար մեկ չի, թե ես ում հետ եմ խոսում։ Չէ, մեկ չի, այդ կապերդ պահել ես այդ աղջկա հետ, գիշերներն են իրա մոտ ես մնում, չէ։ Մամ, ես նոր երկու տարեկան երեխա չեմ, ես արդեն չափահաս մարդ եմ ու ես գիտեմ, թե ինչ եմ անում։ Կարեն, դու ինքդ էլ չես հասկանում, թե ում հետ ես կապվել։ Ում հետ եմ կապվել, մամ։ Մերին ինչ մեղավորա, որ իրա մայրը փողոցային է։ Հեռու չի ընկնում, դու գիշերները իրա մոտ ես մնում, չէ Կարեն։ Հա մամ, իրա մոտ եմ մնում, ուրիշ աղջկա մոտ չեմ մնում, իմ ապագա հարսնացուի մոտ եմ մնում։ Կարեն, աստծո սիրուն, հանի մտքիցդ այդ աղջկան, մոռացիր։ Մամ, Մերին վատը չի, եթե ճանաչես կհասկանաս, մենք արդեն քանի ամիս է իրար հետ ենք մնում, ես նրա համար տուն եմ վարձել ու Մերին խզել է բոլոր կապերը իր մոր հետ։ Ամեն ինչ հենց տենց էլ սկսվում է։ Եթե այդ աղջիկը համաձայնվել է մինչև ամուսնանալը քեզ հետ ապրել, ուրեմն դու իրանից ոչ մի լավ բան մի սպասի։ Ալո, Սրպուկ ջան, բարև, լավ եմ, դու ոնց ես։ Սրպուկ ջան, մի բան խնդրեմ էլի, մի հատ հեռախոսի համար տամ, ինձ հասցեն ասա էլի, դա որ տեղի համարա։ 42, 15, հողա պետք է։ Լսի, դու չես հասկանում, ես փող չունեմ։ Ամեն անգամ հետ ես ասում, բայց երբ որ փորփրում ես, լավ էլ գտնում։ Ես չեմ կարող անընդհատ Կարենից փող ուզել, մի օր նայես կհարցնի, թե ուր ա գնում այդ փողերը, ու ես չեմ կարող պատասխանել։ Կինը միշտ եթե թե ինչ ասի տղամարդը։ Չէ, ես չեմ կարող խափել Կարենին ու չեմ խափի, գնա։ Ինձ փող ա պետք, ու եթե դու ինձ փող չտաս, ես գնալու տեղ չունեմ, կմնամ այստեղ քեզ մոտ։ Լսի, այս տան բարձը Կարենն ա տալիս,
Ու գիտես ինչ ենք մենք վարձով ապրում, որովհետև Կարինի մայրը ինձ չի ընդունում, ու գիտես ինչի, քո պատճառով, հենց քո։ Ոչինչ, մեծ բան չի։ Հերացի, խնդրում եմ, գնա, մոռացի, դու ես ի՞նչ տեսակ մարդ ես, երդվում եմ, եթե ես փող ունենայի, քեզ կտայի, մենակ թե էստեղ չտեսնեի, գնա։ Փող չունես։ Սա դու, սա Կարինին վերն է։ Ոչինչ, մի հատ էլ Կարինին։ Չէ, սա ինձ համար սրբություն է, ես սա քեզ չեմ կարող տալ, գնա։ Լսի, այ միամի։ Դու ինձ լսի արդեն, ես սիրում եմ Կարինին, ես Կարինի համար պատրաստ եմ կյանքը ստամ, խնդրում եմ գնա, մի դժբախտացրու ինձ, թող երջանիկ ապրեմ, գնա։ Ես դու էլ այստեղ չես մնա։ Ես չէի պատկերացնում, չէի պատկերացնում, որ մայրը կարա այդքան դաժան լինի։ Ես խնդրում եմ, գնար ես ինձ աղջիկս, գնար ես։ Ես խնդրում եմ, օգնեք ինձ, օգնեք ինձ, ես սիրում եմ Կարինին, ես չեմ ուզում Կարինին կորցնել, ես չեմ ուզում։ Դու Կարինին չես կորցնի։ Ես այնպես կուզեի ջնջել մորս իմ կյանքից, նրան մենակ փողն է հետաքրքրում, մենակ փողը, ուրիշ ոչինչ։ Ես շատ եմ սիրում Կարինին, շատ։ Նա այլևս քեզ չի անհանգստացնի, այդ ես եմ քեզ խոստանում։ Նա չի համարձակվի մեր տուն գալ քեզ շանտաժանում։ Կարինը տուն ունի, ու Կարինի սիրած կնոջ համար մեր տանը հաստատ տեղ կա։ Դե, հավաքի իրերդ, հավաքի, գնում ենք մեր տուն։ Պտտվիր, պտտվիր, կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։